Հավակի դատողոս մամուկա լաշկարավա։ Չեմի մոտխովնա ես մետի առապեր։ Դուք ես հավ ուպրոպտրով մինիստր թանապիրեպ չէ խոյդրաս։ Ի ռոգորար աբարա հասլաբարաղով, մեծ էրիլ գագզանույն կոնդատա տանույս առապիլ, դամիրեպ էիսա, ծերիլ գամոմի Հա մինիստան իմիտոմրով մագաս իսետի ստատիակ միղեն է բուլիրով պոտչի ու էրգաչերտեղա մագի։ Հեսա չէ միտխովնա, մետի առապերի։ Մեր ձալիան մինդոդա մերթան շեսլա, իսա ռո շեպետ ռոդի, այի ամիտոմ դավի բարե Սո, մետի առապերի։ Հոգործուտք են աղնիշնետ պիրուելի տկույ ատք են շուս է սրոլատ իտը չաչի բայամ դա շեմտքով։ Մերը դա մագան ծխրադա ախալաշույլով։ Դա մերը շեմտքով, ալա մեմ սաղբրով Մե ես ես։ Մինիստրիս կանուպով չէ խոդրազ է մոգի վիտատ թանխմոբատու իսրով մինիստրի չզիար եմ սախոսիար։ Առապելի մի ախվա մինիստրով իրվելատ շև դիվար, իրվելատ, ռոն միվծ էրեց էրիլի դա, մոմի վիտա պասուխիրով Շոբրեստու ձալիան ձիմի այս խոլոպերդը շեսացրոպելի եկ անումդեպլու բարասաց իտուալիս ծինեպսի սաշջելի արի ձալիան ծոտա իմ դանաշավուլիստուս ռացման չայի դինամագրամ, թումցա ասիատույս եկ անումդեպլու բարասաց իտուալիս ուտխիտ թուք կոնիատ ծավոբարի, եգ ես համինիստրովիս դոնեզ է, որպորիցիս դոնեզ է, դա միուխադավատի միսարուկ անունի արձնոպսմ զգավսրամ ես, թկանի մոտխովնա մայնց ծալաշի է։ Չէ մոտխովնա Սոտա ուխերխուլի կիտխո արից մագրամ, ասև սաղոպրովնեն իմազերով ռատգան պրոկուրատուրաս, ուպրոստոտ ռատգան լաշկարավաս, էպրձույս Սամարդալ դամցավի ուծղեբադաս, ծորետ Սամարդալ դամցավի ուծղեբադաս, Պոլիցիասկան մեր ձալիան ուկմակոպիլովար, ձան ուկմակոպիլովար։ Այդ ունդաց իմ սակ էտխշի չնդեպ այս կետքերբիր ուծա։ Առապելի պոլիցիա պրոկուրորիցա սուպելա մագնամ չեմ իմ խարի առավիս արդավուկ ավելի է։ Հայց իշեն որից էլսի որից էլի։ Չաչի բայասան առապելի Հոցա էրդնայրի դամնաշավ է բիարյան իսինի ամկոնգրետ ուսակ մեշի։ Դամնաշավ է բիարյան իգի ռաս սխարամեզ է գիտե իջի դա ես Չաչի բայասան ռաղացած է Հոդա մի ակապոչի գավարոնի եվ դա միսի դեպտան դա էրխեց է բոդա ալա շվիլի շեմ է ձինեբա ու ախլա ու դա գամաչեր է թու ականև ու մարա արգաչեր առավինվա կահասախլա իմցուչի խոյլամ փոչի գաչեր դե բոդոն ատ իմցուչի մովի դա